Տեղյակ եք, որ ճանապարհային ոստիկանության տեսուչներն իրենց համազգեստի վրա տեսախցիկներ են կրում։ Եթե այո, ինչպես են դրանք գործում։ Տեսախցիկներ են կրում։ Այո, տեղյակ եմ։ 48 ժամվա մեջ կարող եք բողոքել, եթե ինչ-որ մի հատ հարցալում, դա գիտեմ։ Հետո իրենք կարող են տեղում վերցնել, եթե խախտում են արել գումարները, այդքանը։ Գիտեմ։ Այո։ Չէ, ճիշտն ասած ինձ էլ է միշտ հետաքրքրել, այսինքն քո կամքով են քեզ նկարում, անկախ քեզ կամքին են քեզ նկարում։ Այո, տեղյակ եմ։ Այո, տեղյակ եմ։ Չէ, ճիշտն ասած տեղյակ չեմ, բայց տեղյակ եմ, որ արդեն ահագին ժամանակ է գրում են։ Լսել եմ, չեմ տեսել, բայց լսել եմ։ Տեղյակ եմ։ Արդյոք դա թույլ կտա խուսափել կոռուպցիոն ռիսկերից։ Այդ չեմ կարող ասեմ, ճիշտն ասած հնարավոր չեմ կարող կողնորոշվել։ Երևի հա ինչ որտեղ բան կան էլի, կոգնի։ Բայց երևի թե կոռուպցիայի համար երևի դա ճիշտ է։ Այսինքն դրանով հնարավոր է պայքարել կոռուպցիայի հետ։ Այո։ Ես թվում է այո։ Չեմ ասի, որովհետև միջև հիմա էլ ինքը կամերան կախած է դոշտներին, բայց իրանց գործը էլի անում են։ Սա վարորդներն էլ գիտեն։ Չի, որ կամերան կա, հիմա փող չեն դեկալում։ Որոշ չափով թույլ կտա, բայց իրան չի արդարացնի։ Ինձ թվում է ոչ։ Ինչ որտեղ կօգնի, բայց ամբողջովին չէ։ Դա նենց մակերեսային բան է, որ կոռուպցիան նենց խոր արմատներ ունի դրանով, ոչ միայն մեր երկրում, կոռուպցիան դա մի հատ չարուրակ ուղղուս կա, որ ամբողջ աշխարհով տարածված է։ Ինչպես է գնահատում այս փոփոխությունը։ Նորմալ է, նորմալ է լրիվ։ Դե մեզ համար ողջունելի չի իհարկե։ Վարորդների համար։ Ես չեմ ուզում ինձ նկարեն, հարց կա կարգով, կանոնով, օրենքով, տուգանքը ասում, տուգանեն, ոնց է օրենքը, բայց ինձ խին նկարում։ Չեմ կարող ասել ճիշտ ասած, արդյոք վետ կլինի թե ոչ։ Աշխատում եմ խախտում չկատարել, չընկնել տեսադաշտը եւ ոչ նկարվել, ոչ էլ ընդհանրապես ճիշտ է։ Ըստ ձեզ, տեսախցիկներ կրելուց բացի, ուրիշ ինչ տարբերակով կարելի է պայքարել անհիմն տուգանքներից ու ակտավորումներից խուսափելու համար։ Շատ դժվար բան եք ասում, գիտեք, անհիմն ակտերը գալիս են, գալու են ու կգան։ Ուղղակի գաղափարը պետք է փոխվի մարդկանց մտածելակերպը։ Մենակ է կարող եմ ասել։ Պետք է ընդհանուր համակարգը թարմացի ծրագրերով եւ աշխատողներով, ամեն ինչով։ Խախտում չկատարել։ Միան։ Ինչո՞ւ գայ, եթե կամերա կա, գայն խիա։ Եթե կամերա տեսախցիկներ կա, նկարվում ենք, գայն ինչի համար է կանգնում։ Միտքը չկա։ Կամ գայ, կամ տեսախցիկ, երկուսից մեկը պետք է լինի։